եմ, որ վերադարձել ես։ Ես էլ։ Հասմիկ, որտեղ է Արփին։ Ընկերուհի տանը։ Ընկերուհու՞։ Ինչի՞ ես զարմանում։ Քեզնից թույլտվություն չվերցրել դրա համար։ Ուշում ես գոնե դու գայր ինձ էստանից դուրս հանել, օգնեցեքի։ Ես Հասմիկի ոչ մի հեքիաթի չեմ հավատում, բայց չեմ պատկերացնում, ինչ պետք է եղած լինի, ուր է տարել Արփին։ Հասմիկը ինչ որ պլաններ ա գծել, ուստեղ Արփին թաքցրել ա։ Սոկրատ, եթե դու ես բռնաբարել Անուշին, ուրեմն Արփին քո աղջիկն ա։